Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, գիտակից քաղաքացիներ, գոլեգաներ, բժիշկներ։ Այսօրվա մեր զրույցը մի շատ կարևոր հարցի շուրջ է գնալու, և այս թեման հավանաբար կհետաքրքրի հիմնականում բժիշկներին և նամանավանդ մանկաբարձ գինեկոլոգներին, որովհետև խոսելու ենք հղիների և կերակրող մայրերի COVID պատմաստման մասին։ Ուրեմն տեսեք, անցյալ տարի դեկտեմբերի 12-ին պաստաբան Արա Զորաբյանը մի հաղորդում արեց, որ պաստաբանական խումբը ներկայացրել է հաղորդում հանցագործության մասին, որը կապված է առողջապահության նախարարության կողմից Սպուտնիկ V պատվաստանյութի կիրառման պայմանները և հակացությունները հղիության ընթացքում աղավաղելու և թաքցնելու հետ։ Այս թեման ընդհանրապես հանրային քննարկման առարկա չպետք է հանդիսանար, եթե առողջապահության նախարարությունը չխախտեր նշված պատվաստանյութի արտադրողի հրահանգը և անհիմն կամ ընտրողաբար հղումներ չկատարեր միջազգային կառույցների վրա։ Մյուս կողմից, առողջապահության նախարարությունը և իր քարոզիչները պատվաստման հետ կապված բոլոր հարցերն են դարձրել հանրային քննարկման առարկա։ Ուստի այս հարցերին անհրաժեշտ է անդրադառնալ բացի իրավական նաև բժշկական տեսանկյունից, պարզելու համար ճշմարտությունը, ուսումնասիրելով և հղում կատարելով բացարձակապես փաստերի, փաստաթղթերի և բաց աղբյուրներում եղած տեղեկատվության վրա։ Միջայլոց բոլոր այդ հղումները մենք փորձենք տեղադրել վերջում, որ ցանկացած մարդ կարողանա դրանց հետ ծանոթանալ։ Եկեք միասին դիտարկենք Հայաստանում կիրառվող յուրաքանչյուր պատվաստանյութի դեպքում ինչ է ցուցված հղիներին և կերակրող մայրերին։ Սկսենք Սպուտնիկ V պատվաստանյութից, որի կիրառման խախտումների վերաբերյալ էլ հենց հանցագործության մասին հաղորդում է տրված։ Ուրեմն տեսեք, 2021 թվականի հունվարի 29-ին նախարարի հրամանով հաստատվել է COVID-19-ի դեմ Սպուտնիկ V պատվաստանյութի կիրառման ուղեցույցը և կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումներ իրականացնելու կարգը։ Ըստ այդ հրամանի, ուրեմն հղիության և կրծքով կերակրման ընթացքում պատվաստանյութի արդյունավետությունը, բառացի ես ուրեմն ցիտում եմ, և անվտանգությունը չի ուսումնասիրվել, պատվաստման որոշում կայացնելից յուրաքանչյուր կոնկրետ դեպքում պետք է հիմնվել պատվաստանյութի օգուտի և ռիսկի գնահատման վրա, այսինքն որևէ հակացություն հղիության, կրծքով կերակրման վերաբերյալ այստեղ չկա, այնինչ այդ ժամանակ գործող ուրեմն պատվաստանյութի գործող հրահանգով, արտադրողի կամ ինստրուկցիայով Սպուտնիկ V նախատեսված է եղել, որ հղիների պատվաստումը հակացուցված է, բացարձակ հակացուցված է Սպուտնիկ V պատվաստանյութով։ Ուրեմն այս մասին, որ այդ անհամապատասխանության վկայող մասին եղել են ուրեմն տարբեր հարցումների նաև պատասխաններ, որ տրվել են առողջապահության նախարարության ուրեմն կողմից։ Մասնավորապես հարցին, նույն Արա Զորաբյանի հարցին, թե պատվաստված հղիները հղիության որ եռանսապներում են գտնվել, խնդրվել է տրամադրել ինֆորմացիան ըստ հղիության եռանսյակների։ Նախարարությունը պատասխանել է, որ
կորոնավիրուսային հիվանդության դեմ հղիների շրջանում իրականացված պատվաստումների վիճակագրությունը ըստ հղիության եռամսյակների չի վարվում, քանի որ պատվաստումները ցուցված են հղիության ցանկացած ժամանակահատվածում։ Նախարարությունը նշել է նաև, որ Հայաստանում հղիների շրջանում պատվաստումներն իրականացվում են առանց հղիության ժամկետի սահմանափակման եւ որ 21 թվականի հունվարի 1-ից մինչև հոկտեմբերի 15-ն ընկած ժամանակահատվածում Sputnik V առաջին դեղաչափով կատարվել է 64, իսկ երկրորդ դեղաչափով 50 պատվաստում։ Հիշենք, որ ոչ մի ժամկետային սահմանափակում չկա, սա կարևոր է, որովհետև հետո այդ սահմանափակումները լինելու են ինստրուկցիայում։ Ուղղակի հիշենք այս պատասխանները, որոնք տրվել են նոյեմբերի 3-ին, նոյեմբերի 12-ին 2021 թվականի։ Հիմա հաջորդ հարցին, նոյեմբերի 3-ին հնչեցված, թե ինչի հիման վրա է նախարարությունը 21 թվականի հունվարի 29-ի հրամանով հաստատված Sputnik V պատվաստանյութի կիրառման ուղեցույցով սահմանել, որ հղիության և կրծքով կերակրման ընթացքում պատվաստման որոշում կայացնելիս յուրաքանչյուր կոնկրետ դեպքում պետք է հիմնվել պատվաստանյութի օգուտի և ռիսկի գնահատման վրա, նախարարությունը պատասխանում է. Sputnik V-ն Ռուսաստանում պատվաստանյութի կիրառումը հղիների շրջանում առաջարկվում է որպես նախազգուշական միջոցառում։ Վերջինս ներառված է նաև նախարարի ցուցումներում, ուղեցույցում, արկա տվյալները փաստում են, որ COVID-ի դեմ պատվաստումները անվտանգ են հղիների և պտուղի վրա։ Եվ տրված է ուրեմն ինտերնետային հղում, և երբ որ այդ հղումով մենք մտնում ենք, ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ այնտեղ այլ բան է նշված, այդ Ռուսաստանի Դաշնության մեթոդական ցուցումներում նշված է այլ բան։ Իսկ ինչ է այնտեղ նշված, որ հղիության ընթացքում Սպուտնիկը կիրառել այն դեպքում, երբ սպասվող օգուտը մոր մոտ գերակշռում է պոտենցիալ վտանգը պտղի համար, նպատակահարմար է իրականացնել պատվաստումը COVID-19-ի ծանր ընթացքի ռիսկի խմբերում, նորությամբ կրկնում, COVID-19-ի ծանր ընթացքի ռիսկի խմբերում 22 շաբաթական հղիությունից սկսած։ Բացի այդ ժամանակավոր ուղեցույցներում H30-ում վերված 8-5 հակացությունների աղյուսակում նշված է, որ Sputnik Light պատվաստանյութը, որը իրենից ներկայացնում է Sputnik V պատվաստանյութի 1 դեղաչափը, հակացուցված է հղիության ընթացքում։ Այս փոփոխությունը, որ բացարձակ հակացուցումից Sputnik V-ն ուրեմն դարձել է մասնակի հակացուցում, այսինքն կիրառել 22 շաբաթից բարձր ժամկետ ունեցող հղիների շրջանում, այն էլ նման վերապահումներով բազմաթիվ, հաստատվել է ուրեմն հունիսին ուրեմն, եւ նայում ենք, որ այդ փոփոխված և առ այսօր գործող հրահանգում հստակ նշված է Sputnik V պատվաստանյութի կլինիկական փորձարկումներ հղիության ընթացքում չեն իրականացվել։ Այդ պատճառով պատվաստանյութը կիրառել 22 շաբաթական հղիությունից սկսած, երբ սպասվող օգուտը մոր մոտ գերակշռում է պոտենցիալ վտանգը պտղի համար։ Ուրեմն հիշեցնում եմ, որ մինչ այդ հունվարից սկսած մինչև հունիս 2021 թվականին Sputnik V-ն թե արտադրողի բացարձակ ուրեմն հակացուցում է եղել արտադրողի հրահանգում, թե Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարարության մեթոդական ցուցումներում, եւ բացարձակ հակացուցում է եղել կիրառելու հղիների շրջանում։ Հիշում եք ազգային ժողովում, երբ ցուցադրվեց Sputnik V հրահանգը Ավանեսյանին, եւ իրականում ուրեմն այդ
ինստրուկցիան, որտեղ գրված էր բացարձակ հակացություն, դա հունիսից հետո էր, բայց այդ ինստրուկցիաներ դրված հենց այն պատվաստանյութերի ուրեմն տուփերում, որով որ տվյալ պահին, երբ որ այդ հայտարարությունը արվեց իմ կողմից, կիրառվում էր Հայաստանում բժիշկների կողմից. Դրանից հետո ինչ արեց նախարարությունը? Սկսեց մեջ բերել, որ ինստրուկցիան փոխվել է, մեթոդական ցուցումները փոխվել են, Մուրաշկոն այլ հայտարարություն է արել հունիս ամսին, բայց մի կարևոր հանգամանք բաց էր թողնվում, որ եթե հեռացվել է ուրեմն այդ փաստաթղթերով բացարձակ հակացությունների ցանկից հունիսին, բա մինչև հունիս ձեր բոլոր հրահանգներում դա թույլատրված է եղել, բա հունիսից հետո ինքը դեռևս հակացությունից վերացված է բացարձակ, բայց ինքը պայմանական մասնակի դեռ հակացությունների մեջ մնացել է, 22 շաբաթականից է խորհուրդվում, այն էլ բարձր ռիսկի խմբերում, այն էլ օգուտի վնասի համադրմամբ, չկա այդպիսի բան, որ համատարած բոլորին խնդիր չկա, այսպիսի իրավիճակներ, որը բազմիցս մենք ականատես եղանք, երբ որ նախարարության հրահանգով տարբեր մարդիկ խոսում էին դրա մասին, որ խնդիր չի պատվաստումը հղիների շրջանում, բայց արի ուտես, որ այսպիսի վերապահումներ, այսպիսի բացառումներ, որի մասին ընդհանրապես նախարարությունը մեկ բառ անգամ չասաց։ Առ այսօր ես ուզում եմ ասել, առ այսօր այդ իրենց ուղեցույցը Սպուտնիկ-V-ի նույն կարգավիճակում է։ Առ այսօր առողջապահության նախարարության Ռուսաստանի Դաշնության այդ պատվաստանյութի ինստրուկցիայում, հրահանգում, այդ 22 շաբաթական լիմիտը չի հանվել։ Բացի այդ Ռուսաստանի ուրեմն Դաշնության մեթոդական ցուցումներում հղում էր կատարվում, երբ որ բացարձակ հակացուցումից հանեցին հղիներին, հղում էր կատարվում մի հետազոտության վրա, հիմա էլ կարող եք բացել, ինչ ասում եմ, բաց աղբյուրներում կա, փաստացի ամեն ինչ, կարելի է ստուգել ասած, ամեն ինչը, որ New England Journal of Medicine, ուրեմն տպագրվել էր մի հոդված, որտեղ ուսումնասիրվել էր 827 ուրեմն ավարտված հղիությամբ պատվաստված դեպքեր, ընդհանուր թիվը հղիների 3958, որոնք որ որոշակի ներգրավացություն են ունեցել, ավելի մեծ թվով հղիներ ընդհանրապես հետազոտության մեջ եւ այլն, մանրամասները կարելի է ուսումնասիրել։ Ինչ է այստեղ, ուրեմն երբ որ ճիշտ հաշվարկ էին կատարել ուրեմն հայտարարի, թե պարզվել էր, որ երկու անգամ այս հոդվածի միջալոց տվվել, մի անգամ միթի վերասվում բարդությունների, խոսքը գնում էր վիժումների մասին պատվաստանյութից հետո, այն էլ եմ ասում mRNA պատվաստանյութերի, որը Սպուտնիկի հետ կապ չունի, այլ մեխանիզմով է աշխատում, այս պարզվել էր, որ վերահաշվարկը հայտարարը ճիշտ առաջին երկու տրիմեստրի դեպքում հաշվելուց հղիության ստացվում էր, որ 82% դեպքերում արձանագրվել է վիժում։ Այս հետազոտությունը հիմք էր հանդիսացել Սպուտնիկ-V պատվաստանյութի ինստրուկցիան այդ մասով փոխելու բացարձակ հակացությունից պայմանական, ասենց ասեմ, հակացուցման դաշտ տանելու։ Իսկ մեզ մոտ ի սկզբանե որևէ հակացուցում առ այսօր չկա։ Սա բնականաբար եւ մեթոդական ցուցումների եւ առավելևս ինստրուկցիայի կոպիտ խախտում է հանդիսանում։ Այդ ընթացքում պատվաստված հղիներ են եղել, այդ թվում ես Սպուտնիկով։ Հիմա տեսեք, ինչ վերաբերվում է կերակրող մայրերին, ապա ըստ արտադրողի նրանց և նորածինների շրջանում Սպուտնիկ-V պատվաստանյութի կիրառման կլինիկական տվյալները բացակայում են։
Ներկայում անհայտ է, ընդունակ են արդյոք պատվաստանյութի կազմում եղած ազդող նյութերը ներթափանցել կրծքի կաթի մեջ կերակրող մոր պատվաստման որոշումից առաջ անհրաժեշտ է գնահատել պատվաստման ռիսկերը եւ օգուտը։ Սա հիմա, բայց տեսեք, մինչև հունիս ամիս հստակ միանշանակ նաև կերակրող մայրերն են եղել բացարձակ հակացությունների մեջ։ Եվ այս խնդիրը, որ կարող է այս սահմանափակումներով, հիշում եք, աշխատավայրերում այդ հարցը բազմիցս բարձրացվեց, իսկ կերակրող մայրերը ինչ պետք է անեն։ Եթե նրանց շրջանում ուսումնասիրություններ ընդհանրապես չեն իրականացվել, նրանք բացառությունների թվում նախարարի հրամանում չընդգրկվեցին։ Եվ հետավաբար, որպեսզի խուսափեն պշրտը տեստ հանձնելուց եւ այլն, նրանք կարող էին ընտրել ստիպողական, ընտրել պատվաստման տարբերակը։ Եվ պատվաստված լինեն։ Մի պատվաստանյութով, որը կլինիկական փորձարկումներ անգամ, ոչ թե երրորդ փուլ է հասել, չի ավարտվել, ընդհանրապես, նորից եմ կրկնում, ընդհանրապես չեն իրականացվել կերակրող մայրերի շրջանում։ Սա փաստ է։ Հիմա եկեք տեսնենք Հայաստանում կիրառվող այլ պատվաստանյութերի դեպքում ինչպիսի իրավիճակ է հղիների շրջանում, կերակրող մայրերի շրջանում, նրանց կիրառման հակացությունների կամ ցուցումների հետ կապված երեք հարթության մեջ դիտարկենք։ Ուրեմն մեկը ԱՀԿ-ի ցուցումները, երկրորդը ուրեմն հրահանգը, տվյալ պատվաստանյութի կամ ինստրուկցիան, արտադրողի, երրորդ հարթությունը մեր նախարարության Հայաստանի հրամանով հաստատված, նախարարի հրամանով հաստատված ուրեմն ուղեցույցները կոնկրետ պատվաստանյութերի կիրառման։ Դրան կարելի է խմբավորել, եթե խմբավորենք, տեսեք ինչ պատկերա ստացվում։ Շատ ընդհանուր են այդ բոլոր պատվաստանյութերի կողմից այս երեք հարթություններում մոտեցումները։ Ուրեմն ԱՀԿ-ի մոտեցումը ինչ է այնտեղ տալիս։ Չկան տվյալներ հղիների պատվաստման վերաբերյալ։ Հղիները փորձարկման մեջ չեն ներառվել, սա հստակ է։ Հիմա այս վերջերս նույնիսկ հայտարարություն եղավ ԱՀԿ-ի գլխավոր տնօրենի կողմից, որ հղիները կարող են ներառվել հունվարի 12-ին, եթե չեմ սխալվում, փորձարկումների մեջ։ Այսինքն նոր է գնում այդ դիսկուրսը, որ նրանք ներառվեն փորձարկումների մեջ։ Այսինքն միջև հիմա հղիների պատվաստումը դա մի էքսպերիմենտ է, որը կամ կերակրող մայրը որևէ գիտական հիմք չունի։ Սա ճշմարտություն է, սա իրականությունն է։ Պետք է մենք դա իմանանք, պետք է բժիշկները դա իմանան, պետք է հղիները կամ կերակրող մայրերը դա իմանան, պետք է նրանց հետ այս խոսակցությունը տարվի, գիտակից որոշում ընդունի, պետք է 22-ից բարձրի դեպքում լինի, գոնե ասենք Սպուտնիկի դեպքում, թե ոչ։ Արվում է դա արդյոք։ Ուրեմն հաջորդը, հրահանգում տեսեք ինչ է։ Հղի կանաչ շրջանում պատվաստանյութերի օգտագործման փորձը սահմանափակ է, փորձը ընդհանրապես, փորձարկման մասին չի խոսքը։ Հղիները փորձարկման մեջ չեն ներառվել։ Ինքը իր վրայից պատասխանատվությունը հանեց արտադրողը։ Ճիշտ է։ Հիմա գանք տեսնենք մեր նախարարության ուղեցույցներում ինչ է այս տարբեր պատվաստանյութերի խոսքը վերաբերում։ AstraZeneca, Sinovac, CoronaVac, Sinopharm, Moderna, Սպասվելիք, Pfizer, BioNTech, այս բոլորին ընդհանրացված։ Ուրեմն տեսեք, հղի կանաչ շրջանում պատվաստանյութերի կիրառման փորձը սահմանափակ է, դա խոստովանում է նախարարությունը։ Հղիների պատվաստումը պետք է կատարել այն դեպքում, երբ հիվանդության ռիսկն ավելի մեծ է հղիի եւ պտղի վրա, քան պատվաստանյութինը։
Երբ պատվաստանյութի օգուտը գերազանցում է հիվանդության հետ կապված ռիսկը։ Կա այստեղ խոսքը ինչ-որ բոլորին կարելի է նման բան, դուք լսեցիք։ Ուղղակի Սպուտնիկի դեպքում շատ հստակ է, որ եղել է հակացուցման մեջ, հետո 22 շաբաթականը շեմա դրած, որ դրանից բարձր է դիտարկել այն էլ օգուտի վնասի համակցմամբ, բայց դա բաց է թողնված։ Բայց մյուսների դեպքում էլ չկա ինչ-որ համատարած կարելի է։ Գնանք առաջ, ինչ են ասում կերակրող մայրերի հետ կապված, ուրեմն։ Ուրեմն հրահանգները սկզբից ասեմ, անհայտ է, թե արդյոք ինստրուկցիաները, եթե խմբավորենք, պատվաստանյութերը արտազատվում են մայրական կաթուն, չկան տվյալներ պոտենցիալ ռիսկերի և օգուտների վերաբերյալ կրծքով կերակրվող երեխաների շրջանում։ Չի վերցնում իր վրա արտադրողը որևէ պատասխանատվություն պոտենցիալ ռիսկերի համար։ ԱՀԿ-ն ինչ է ասում։ ԱՀԿ-ն ասում է, չկան տվյալներ կերակրող մայրերի պատվաստման վերաբերյալ։ Կերակրող մայրերը փորձարկման մեջ չեն ներառվել։ Չեն ներառվել։ Ոչ թե ինչ-որ մի փուլում է, այլ ընդհանրապես չի ներառվել։ ԱՀԿ-ն, բայց հետո տեսեք ինչ ասում։ ԱՀԿ-ն առաջարկում է օգտագործել պատվաստանյութը կերակրող մայրերի շրջանում և չդադարեցնել կերակրումը։ Ես ճիշտ ասած իմ բժշկական և մասնագիտական առողջապահության կազմակերպման այս իմ գործնական ընթացքում ԱՀԿ-ի հետ համագործակցության տասնյակ տարիների, այն միջազգային կազմակերպությունների, նաև գիտական, ուսումնական երբևիցե ես նման բան չեմ տեսել, որ մի բանը, որ փորձարկված չի, չեմ ասում ռիսկերը եւ այլն, ընդամենը էքսպերիմենտ է, ասեն, որ առաջարկում է կիրառել։ Դե սա առաջարկը, ով կլսի այդ առաջարկը կլսի։ Բնականաբար մեր նախարարությունը այս առաջարկը մեկին մեկ վերցնում է, սենց ավելի հաստատուն ձևով, ու ինչ է իր մոտ ստացվում, որ ես էլ նախարարության ուղեցույցում։ Կերակրող մայրերը պատվաստվելուց հետո կարող են շարունակել կրծքով կերակրումը։ Ոչ մի խոսք, որ չկա փորձարկված, չի դա, ռիսկեր կան այստեղ, ուրեմն տվյալներ չկան այդ ռիսկերի վերաբերյալ, ոչ մի խոսք, սա ընդամենը։ Այսպիսով եզրափակենք, թե հեղինների, թե կերակրող մայրերի մասսայական պատվաստման մասին որևէ խոսք չի գնում և չի կարող գնալ, քանի որ նրանց շրջանում որևէ պատվաստանյութով կլինիկական փորձարկումներ ընդհանրապես չեն իրականացվել, այլ խոսքը կարող է գնալ բացառապես անհատական մոտեցման մասին, երբ բժշկի կողմից կոնկրետ դեպքում կգնահատվի պատվաստման և հիվանդության պոտենցիալ ռիսկերն ու օգուտները։ Հիմա տեսեք, մի երկու տեղեկատվություն էլ, որ ավելի տեսանելի լինի, հիշում եք նախորդ տարվա մեջ ինչ-որ աժյոտաժ էր մամուլում, որ հղիները հիվանդանում են, մահանում են և այսպես ասած այդ ռեպորտաժներով, այդ տեղեկատվությամբ փորձում էին հավանաբար հղիներին տենց դրդել գնալ պատվաստման եւ այլն, այսինքն սա դուրս էր եկել հանրային դաշտ, մամուլ, որը ես ասում եմ, սա անընդունելի է, սա զուտ բժշկական հարց է, որը պետք է բժշկի եւ պացիենտի տվյալ դեպքում հղիի միջև այս հարցը քննարկվի, բայց դե դեպքում եկեք տեսնենք, դա ինչ հիմքեր ուներ արդյոք, թե ոչ, բացի այդ աղմուկից, այդ տեղեկատվական, եկեք տեսնենք, ուրեմն 2020 թվականի ընթացքում վիճակագրություն ունենք, ուրեմն Հայաստանում արձանագրվել է հղիների շրջանում COVID-ի 2458 դեպք,
Ըստ էության 20 թվականը դա ռեալ 9 ամիսներն են։ Հիշում եք, չէ, երբ սկսեց դեպքերը եւ ռեալ դեպքերի իմաստով սա 9 ամսվա դեպքեր կարելի է այնպես ասել։ Մարտին դե հատուկ են դեպքեր էին։ Հիմա վիճակագրությունը տրամադրվել է նախարարության կողմից 2021 թվականի 9 ամիսների ընթացքում։ Արձանագրվել է հղիների շրջանում 1163 դեպք։ Պատկերացրիք, շատ ավելի քիչ դեպք, 1000 մոտ 300-ով պակաս դեպք նույն 9 ամիսների կտրվածքով։ Խոսում են այս թվերը։ Հիմա տեսնենք, քանի մահվան դեպք արձանագրվել։ Ուրեմն հղի ծննդկաների շրջանում COVID-19-ը հաստատված 2020 թվականի ընթացքում արձանագրվել է 5 մահ ըստ նախարարության, որից մեկի դեպքում մահը վրա է հասել այլ պատճառով։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում արձանագրվել է 4 մահ։ Այսինքն 20-21 թվականների միջև մահվան ելքերի տարբերություն բացարձակ թվերի չի եղել։ Եվ մի ուշագրավ փաստ էլ պետք է այսօր ամբողջական դարձնելու այս հղիների գերակրող մայրերի հետ կապված հարցը դիտարկենք, որ ուրեմն 2021 թվականի դեկտեմբերի 28-ին տարվա վերջին օրերին Առողջապահության նախարար Ավանեսյանը հաստատել է Sputnik Light պատվաստանյութի կիրառման ուղեցույցը, որտեղ ուրեմն բացարձակ հակացությունները, եթե նայում ենք, մեկ հակացություն կա ընդամենը պատվաստանյութի կամ նրա որևէ բաղադրիչի նկատմամբ գերզգային ռեակցիա, եթե այդպիսի բան կա, այն էլ հավանաբար պետք է պատվաստվի մարդը նոր հասկանան կա թե չկա, այլ հակացություն չկա։ Այնինչ առ այսօր ուրեմն Sputnik Light պատվաստանյութը հակացուցված է, բացարձակ հակացուցված է հղիներին եւ գերակրող մայրերին։ Ընդամենը օրերս, ուրեմն հունվարի 13-ին 2022 թվականի Ռուսաստանի Դաշնության նախարարության, ուրեմն մեթոդական ցուցումներն են հրամանով հաստատված, ավելի շուտ հրամանով հաստատված ցանկն է, որտեղ թվարկված են բժշկական հակացությունները պատվաստումների ժամանակ, եւ այստեղ թվարկված են տարբեր պատվաստանյութեր, եւ ինչ է պարզվում, որ հղիությունը եւ կրծքով կերակրումը, ուրեմն Sputnik Light պատվաստանյութի դեպքում հակացուցում են, հակացուցում։ Իսկ մեր նախարարի դեկտեմբերի 28-ի հրամանով բացարձակ չկա նման հակացություն։ Հիմա սա ի՞նչ է։ Սա այն վերջի փաստն է, որ ես հիմա բերում եմ, որը ուշադրությունն եմ հրավիրում բժիշկների, նաև հանրության, նաև փաստաբանական խմբի, որ այսպիսի զարգացումները կան, այս ուրեմն արատավոր պրակտիկան շարունակվում է, երբ կամայական ձևով մեր առողջապահության նախարարը, նախարարության չինովնիկները անտեսում են պատվաստանյութերի ուրեմն հրահանգները, ինստրուկցիաները, և այդ մայր երկրում կիրառվող մեթոդական ցուցումները, և իրենք կամայական ձևով են վերաբերվում ցուցում հակացուցում բաժիններին, և տրամաբանական է, որ հարց է առաջանում, ինչու այս ֆոնին, այս դուք ուրեմն մեկ անտեսում եք այդ հակացուցումն ու ցուցումները, ինչու եք դուք անտեսում պատվաստանյութի արտադրողի գոնե այդ սահմանված կարգերը։ Հաջորդը, այս ֆոնի վրա դուք ինչու եք անզուսպ քարոզ տանում հղիներին եւ գերակրող մայրերին պատվաստման ուղղությամբ, այն էլ հանրային դաշտում։
Դա դուք այդ զգուշավորություն չունեք։ Մի վնասի սկզբունքը մոռացել եք։ Վերջի վերջո երբ եք սկսելու ճշմարտությունը ասել, ճշմարտությունը ֆիքսել ձեր փաստաթղթերում։ Հարաբերվել մարդկանց հետ ճիշտ ձևով, ճշմարտությամբ։ Եվ չմտածված ռիսկերի նրանց չի ընդհարկել։ Այսքանը հուսով եմ, որ իմ կոլեգաների համար այս ռեպորտաժը օգտակար կլինի։ Շնորհակալություն։